Նորք ինֆեկցիոն հիվանդանոցի աշխատակիցների մի մասը օրը սկսեց բողոքի ակցիայով, դեկտեմբերի 30-ին ծանուցվել են, պետք է ազատվեն աշխատանքից։ Ամսի 30-ին բոլոր հիմնարկները ստացել են բոնուսներ, պարգևավճարներ, մենք ստացել ենք լուր, տանը նստած, որ ես ինքս ազատվեմ իմ դիմումի համաձայն աշխատանքից։ Հիվանդանոցի փոխտնօրեն Աշոտ Սարգսյանը պարզաբանում է, ծանոցում ուղարկվել է երկրորդ մասնաշենքի աշխատակիցներին, ըստ ցուցարարների, խոսքն 85 աշխատակցի մասին է, տնօրենությունը հստակ թիվ չի նշում։ Փետրվարի 1-ից սկսվելու է շենքի վերակառուցումը, արդյունքում այն կհամապատասխանեցվի ժամանակակից չափորոշիչներին։ Առողջապահության նախարարությունն էլ հավելում է, քննարկվում են ծանոցում ստացածների խնդրի լուծման ուղիները։ Բժշկական կենտրոնը դիտարկում է հաստիքացուցակի որոշ փոփոխություններ բժշկական անձնակազմին անպայման այլ բժշկական հաստատություններում տեղավորելու հնարավորությունները։ Մասնաշենքի վերակառուցումը տևել է շուրջ 2 տարի, բուժ անձնակազմը երաշխիք է պահանջում, որ այդ ընթացքում առանց աշխատանքի չի մնա։ Խնդիր են համարում նաև սեփական դիմումի համաձայն աշխատանքից ազատվելու պահանջը։ Փոխտնօրենի ձևակերպմամբ պահանջը տեխնիկական է։ Եթե իրանք գնում են այլ հիվանդանոցում աշխատելու, ժամանակավոր թե կուս, հա, այսինքն իրանք այնտեղի աշխատակից պետք է լինեն, բնականա ոչ ինֆեկցիոն հիվանդանոցի։ Դրա համար էլ այդ պրոցեսը գնում է հիմա։ Բողոքի ակցիայի մասնակիցները նշում են, մինչև ազատման օրը կաշխատեն, պացիենտներին չեն թողնի, սակայն իրենց խնդրի լուծման համար կդիմեն օրինական բոլոր մեթոդներին։ Գործատուլի մասին խոսքը որնա, եթե 15-ից մենք չենք աշխատում, ես մի հատ սպեն ունեմ։ Ես կաշխատեմ, հիվանդը մեղավոր չի, որ ինձ այս ձևով են հանում դուրս։ Ակցիայի ավարտին ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրենը բուժ աշխատողներին հրավիրեց փակ քննարկման, խնդրին հնարավոր լուծումներ գտնելու համար։ Նորայր Շողիկյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր,